հայ բոլշևիկների գործունեությունը Հայաստանի առաջին հանրապետության տարիներին, որը մասնագետները գնահատում են հակապետական, ամփոփված են մոդուս վիվենդի կենտրոնի նոր գրքում, ամեն ինչ փաստերով է հենց բոլշևիկների զեկույցներից վերցված առանց խմբագրության։ Տարբեր արխիվների փաստաթղթերը հայ բոլշևիկների հակապետական գործունեությունը 18-ից 20 թվականներին գրքում հավաքագրել է Վլադիմիր Հարությունյանը։ Նա ցավով է ընդգծում, այսօր էլ շատերը դեռ բոլշևիկյան մտածողություն ունեն ու հորդորում է կարդալի ժողովածուն գոնե իմանալու համար, թե ինչը կարող է կործանել Հայաստանի ինքնիշխանությունը։ Ամբողջ քաղաքական ինքնիշխանությունը Ռուսաստանի հանձնելը ես համարում եմ կործանարար։ Նույն ուղու վրա կանգնած են եղել հայ բոլշևիկները 19-20 թվականին։ Առաջին և երրորդ հանրապետությունների միջև ընդհանրությունները տեսնում նաև դիվանագետ Արա Պապյանը, նշելով, այսօր էլ արտաքին ուժերն ակտիվացել են, գլուխ է բարձրացրել բոլշևիզմը, որպես վառապացույց նա համարում է Հայաստանի անդամակցումը մաքսային միությանը։ Պետք է ընդունենք, որ մաքսային միությունը միություն է, հետևաբար էական ուրուշ կլինի Հայաստանի ինքնիշխանությանը։ Ժողովածուի հրապարակումը ճիշտ ժամանակին է համարում նաև քաղաքագետ Մանվել Սարգսյանը, չնայած բոլշևիկյան Ռուսաստանը այլ խնդիրներ ուներ, սակայն ներկայիս Ռուսաստանի ռազմավարությունն էլ հստակ չէ։ Ժամանակակից Ռուսաստանի զենքերը տրամադրում Ադրբեջանին, ուժերի բալանսը փոխում, Սարաշի արածքից անհասկանալի բան է, բայց իրականում այդ երկիրը ունի իր շահերը։ Գիրքն արդեն տպարանում էր, երբ տարածվեց խորհրդային հերոս Անաստաս Միկոյանի արձանի տեղադրման մասին լուրը, այն մեր հանրությանը նաև իրազեկում է Միկոյանի հակահայկական գործունեության մասին։ Անաստաս Միկոյանը այսօրվա չափանիշներով, եթե մենք նայենք, ուղղակի դավաճան է։ Իսկ ինչպես այսօր կվարվի մեկի հետ, որը օրինակի համար Ադրբեջանի բանակի հետ միասին մտնի Երևան և տապալի իշխանությունը, ինքը նույնպիսի մարդ է եղել։ Մոդուս վիվենդի կենտրոն առաջիկայում խոստանում է հանրության սեփականությունը դարձնել նաև նոր արխիվային փաստաթղթեր։